այստոր երկսևը կոչում է գորած արահետներ, ես էսցի շարկ ունեմ, ես 50 տարի է, որ այդ շարկը լրացնում եմ, գորած արահետներ, այստեղ խորուրդ կտամ, հասկապես կարթակ, քարերը լեզու ունեմ, այսպսի շարկ կա, վերջում, դա դրանք պատվաստեր են, որոնք ես գրել եմ 50-ական, 60-ական թվականներին, այս պատվաստերը վերաբերվում են մեր Նախճիվանի կործանված գյուղերի բոլորը, որտեղ մնացել են միայն քարերը և քարերը լեզու։ Ես այս գիրքը նվիրում եմ սիրելի Վլադիմիրին, իմ բախտակից, որտեղ 37-ին ես էլ նույն օրն եմ ունեցել, իմ բախտակից հայ ժողովրդի ազգային հերոս, ես եմ գրում է, դա ոչ թե գերագույն խորհրդի կապն է, եվ այդ, համեցիք են ես, այս մի գիրքը կտակ շրջանային գրադարան, դա էլ ներջերես իմ մանկական պատվաստերի նոր հրատան հուշերի է, եվ այս գիրքը ես ձեզ եմ նվիրում ու ուզեք կտանք էր դեր, հատկապես իմ մեծ թորնիկ Արմեն Խանզադյանի անունից, որը հետև վերջին երկու պատված կնա է թարգմանել հայերին։ Դե սիրելի բարեկամներ, թե ինչպեսի տառապանք ապրեց մեր ազգը և վնասեցիք թուրք ադրբեջանցի բարբարոսների կատարածը։ Դուք լավ գիտեք, որ մեր ժողովրդը այսպիսի մոսկունի ասմ է օծը ժուր խմելուց խմող մարդուն չի խայտ։ Մարդիկ վերգերան կնան հարազատ ավեն, որից է դուք ճանապարհ եք դեր ու բռնեք և երի տավ։ Սա միայն կարող է թուր կալ է, միայն, չեմ սիրում Կարլ Մարքսին, բայց ասումներ ունի, որոնք սկանչելի։ Նա երևի դուք ձեզ էլ հայտի է, միտեղ ասում են, թե աշխարհի կոնտինենտի ամենանտիր մասը փոքր Ասիան գրավեցին բարբարոս թուրքերը և մահկության քաղաքակրթությունը 1000 տարով հետ։ Լավ գիտեք, որ մենք մի գյուղացի ենք ապրել, մեր Գորիսը Հավիտյան շտական, իսկ հայրենապատումն ու հայրենապատումն ունեն, հիմա տապում է իմ երեխտապում։ Ինչ բացատրություններ են տվել ձեր շրջանի գյուղերի Գյուլստանի անվանելի է, ոչ մի պարսկական կանտուրկը մանի կարտին ու պարտուր կապչը։ Հելեք կարտին։ Մեր ժողովուրդը տանգնավի մեջ կրկնակի տանգնավի մեջ ընկա Վլադիմիրի և իր ընկերվերի բարբարոսաբար երկրով։ Այդ օրերին Ուրոսըցին գորիսում ուրսիս այդ եկել է տարձած վիլի։ Այսօր հայ ժողորդի համար կա ամենա ստոր միջնամի դա Մոսկվայի գրել։ Միշեցեք, ավսի հինդի ես իր ճարի մեջ, որ պետիրայի միսորը կապերջ, ելունի մեջ, խոսկով ասել։ Շատ բան եմ ասել, երանից ես, որ էլ դահլիջում չեք ուստահ, ոչ երանի ես, հատկապես հայերիս, որ նստաց ենք այդ դժող ես։ Եմ Մասկվայն։ Մասկվայն, այո, այդ սասապի մեջ, երերը լսել է, Մովսեսը լսել է, թե ինչպես է, որ Սերգեյ Համբարդինն ասաց նոյելի 20-ի։ Ասաց, ваші рішення мені приймає, ска
скажите, чем вы можете помочь? Наш народ проливает кровь, чагуняны, карабахи, пограничные районы. Этманаты, Лукьяновы, ничем не можем помочь. Ничем не можем помочь. Вы идите и найдите общий язык. Раз вы ничем не можете помочь, уходите сейчас же оттуда. Уходите сейчас же. Это не ваше государство. Это мое государство и тех депутатов, которых народ избрал. А вы назначены, да. Болтаете, а сейчас вместе у вас видались. Уходите, есть память. Эти касаются. Посмотрите, посмотрите. Наш известнейший писатель тоже с эмоцией говорит. А если поймите, без эмоций на свете нет жизни. Даже если мухи живут эмоциями. Верьте. А Элин Чортуке Канун, Юнастанне Анун, Гарабалне Анун, Айсор, Айт Горце, Шаруна Кучуне, Дерьевас, Ерек Чонсан, Тарик Нагач, Энц, Надир, Энц, Шахан Басипан, Терем Чонсан. Thank you.